Gökhan Zermeçam. Քրիստոս ասում է, երբ երկու կամ երեք հոգի իմ անունով հավաքվեն, որտեղ ես այնտեղ նրանց մեջ ներկա եմ, թեպետ քիչ ենք, բայց կարևոր է, որ Քրիստոս մեր մեջ է, եւ ընդ որ Քրիստոս կա, Քրիստոս ասավ ամեն իշխանություն երկնքում եւ երկրի վրա ինձ ա տրվել։ Երբ քանի հոգով միաբան աղոթենք, նրա աղոթները ինքը կպատասխանի։ Ուրեմն կընթերցեմ մի բաժին առաջին Թեսաղոնիկեցիներ, 4-րդ գլուխ, 13-18 համարներ, այսօր կխոսամ ննջեսյալների հարության մասին։ Չեմ ուզում, որ անգետ լինեք ննջեսյալների վերաբերյալ, որ չտրտմեք ինչպես ուրիշները, որոնք հույս չունեն, որովհետև եթե հավատում ենք, թե Հիսուսը մեռավ եւ հարություն առավ, այնպես էլ Աստված Հիսուսով ննջեսյալներին կբերի նրա հետ։ Որովհետև տիրոջ խոսքը ձեզ սա ասենք, թե մեզնից նրանք, որ կենթանի են ու մնան մինչև տիրոջ գալուստը, ննջեսյալներից առաջ չեն անցնելու, որովհետև Տերը ինքը հրամայական գոչյունով, հրեշտակապետի ձայնով, Աստծու փողով գիշնի երկնքից և նախ Քրիստոսով մեռածները հարություն պիտի առնեն, հետո մենք, եթե ողջ մնանք նրանց հետ միասին, պիտի հապշտակվենք ամբերով օդի մեջ տիրոջը դիմավորելու, և այդպես էլ հավիտյան տիրոջ հետ պիտի լինենք։ Ուրեմն մխիթարեցեք միմյանց այս խոսքերով։ Անհնար եւ որդվո եւ օգուն Սրբո, ամեն։ Ուրեմն այս բաժինը, որ ընթերցանք, եկեղեցին ընթերցում է կարգ թաղման ընթացքին, եկեղեցի կարգի պահին, եւ երկու նպատակ ունի այս ընթերցումը կարգ թաղման ընթացքին, հիշեցնելով, որ Քրիստոս հարյավ իմերելոց, Քրիստոս հարություն արը մերելներից, և նույնպես այս բարի լուրով ննջեսյալների հարազատները մխիթարվեն։ Աստվածաշունչը մեզ խոսում է երկու ճշմարտության և իրականության մասին։ Առաջինը դա, որ մեղքի վարձկը մահ է, և քանի որ ըստ Աստվածաշունչի և ըստ այն ինչ որ մենք տեսնում ենք մեր առօրյայում, բոլորը մեղավոր են, ուրեմն բոլորը պետք է մեռնեն։ Ոչ ոք չգիտի երբ, ինչպես և որտեղ կմահանա, բայց բոլոր սիմանում ենք, որ կմահանանք։ Մահը մի իրականություն է, որ ոչ ոք չի կարող դրանից փախչի։ Ամեն օր աշխարհում մոտ 170,000 մարդ մահանում է, ամեն մեկ ժամվա ներս 7,000 հոգի, հենց այս մեկ ժամը, որ մենք այս լսարան ունենք, փառաբանության պահ ունենք, 7,000 հոգի աշխարհում մահանում են, և ամեն մեկ վայրկյանում 2 հոգի մահանում են, և ամեն օր միլիոնավոր մարդ աշխարհում սկավոր է։ Ուրեմն ինչքան էս պատկամը կարևոր է, որ Քրիստոս հարություն առավ մեռելներից և մահից հետո կյանք կա։ Եվ դրա համար եկեղեցու պարտականությունը, հավատացյալների պարտականությունը միլիոնավոր անմխիթար ընտանիքներին մխիթարելու համար ինչքան մեծ և ազդեցիկ է։ Այսօր աշխարհում ապրում են 7-8 միլիարդ մարդ, և 100 տարի հետո սրանցից ոչ մեկը չկա, բոլորը մահացել են։ Ուրեմն մահը բոլորի համար է, հարուստ, աղքատ, հայտնի, անհայտ, գիտնական, անկիրթ, գեղեցիկ, տկեղ, երիտասարդ, տարեց, բոլորը կմահանան, և ոչ ոք չի կարող մահից փախնի, ոչ մի գիտություն, ոչ մի ունեցվածք, ոչ մի հարաբերություն, ոչ մեկի ընկերները չեն կարող օգնել, որ մարդիկ մահից փախնեն։
Աստվածաշունչում թեպետ խոստումներ կան երկար կյանքի մասին, բայց իրականում օրինակ մի հատ խոստումներից է դա, որ եթե հարգիր հորն ու մորդ եւ երկար կյանք եւ լավ օրեր կունենաս, բայց իրականում Աստված հաստատ չի խոստացել, որ բոլոր մարդիկ 70-ից կամ 80-ից ավել կապրեն։ Ճիշտ հակառակը, Աստված ասել է, որ մենք պետք է միշտ պատրաստ լինենք երկու դեպքի. մեկ, մեր մահվան, երկրորդ, Քրիստոսի գալստիան։ Եվ դրա համար ավետարանը միշտ հորդորում է արթուն լինենք, որովհետև ամեն պահ կարող է պատահի մեր մահը կամ Քրիստոսի գալուստը։ Դրա համար մենք պետք է ամեն օր ապաշխարենք եւ ամեն օր արթնության կյանք ապրենք։ Կյանքը մի նվեր է, որ Աստված մեզ տվեր է։ Եվ մենք պետք է շնորհակալությամբ կյանքը, շնորհակալություն այդենք կյանք տվողին։ Երբեմն ես հոգեհանգիստներին, երբ խոսում եմ, տեսնում եմ մարդիկ ընդհանուր դժգոհում են ամեն ինչից, բայց մենք պետք է սովորենք փառք տանք Աստծուն մեր հարազատի այդ տարիներվա համար, որ Աստված կյանք ա տվել, այդ ձեռքբերումների համար, որ ինքը ձեռք ա բերել, այդ ընտանիքի համար, որ ունեցել ա։ Իսկապես կյանքը մի նվեր ա, որ մեզ տվել ա, եւ Աստված ուզում ա, որ մենք ուրախությամբ, խաղաղությամբ, սիրով, շնորհակալությամբ եւ նույնպես ճիշտ ձևով այս Աստծո նվերը ապրենք։ Ուրեմն ճիշտ ձևը ապրելուն ինչպեսի է, հետա որ ապրենք նրա համար, որ մեր ստեղծիչն է, ապրենք Քրիստոսի համար, որ իր արյունը մեզ տվեց, նրա համար, որ մեր համար մեռավ, որ մենք իր համար ապրենք, եւ ապրենք Սուրբ Հոգու համար, որ մեր մեջ բնակվում է։ Մենք պետք է միշտ նույնպես հիշենք, որ այս կյանքը, որ մենք ապրում ենք, ժամանակավոր է, հավիտենական չի։ Աստված այստեղ չի ստեղծել մարդը մնայուն մնալու համար, այլ այստեղ առիթ է, որ մարդ իր մնայուն հավիտենական վիճակը որոշելու համար։ Դրա համար մենք պետք է, ինչքան որ հնարավոր է, այս աշխարհում ճիշտ ապրենք։ Բայց երկրորդ իրականությունը եւ ճշմարտությունը, որ ավետարանի մասին խոսում է, ուրեմն առաջինը դա է, որ մահը իրականություն է եւ բոլորը կմահանան։ Երկրորդ իրականություն եւ ճշմարտությունը դա է, որ Քրիստոսի հարության միջոցով բոլոր ննջեցյալները Քրիստոսի մեջ նոր հարություն կառնեն եւ հավիտենական կյանք կունենան Աստծո հետ։ Ես երբեմն ասում եմ, որ ոչ ոք չի կարող Քրիստոսի հարությունը չընդունի, որովհետև Քրիստոսի հարությունը մի պատմական դեպք է, այսինքն պատմության ընթացքին է պատահել։ Իմանում եք թարիխի պարսկերնով, պատմության ընթացքին է պատահել։ Քրիստոնական մեր հավատքը հիմնված է պատմական դեպքերի վրա։ Քրիստոս խաչվավ և հարություն առավ, Քրիստոսի իրական արյունը թափվավ իրական գետինի վրա, որ իրականում մեր մեղքերը ներվի, և Քրիստոս հարություն առավ։ Եվ շատ նշաններ կա, Քրիստոսին նիզակա արեցին, գիտեք յա գեղարդը, որ կա, փուշեթակ դրին, խաչի վրա իրան խաչեցին, խաչի մասունքները կա, գերեզման դրեցին եւ երրորդ օրը հարություն առավ, եւ սրանք բոլորը պատմական դեպքեր են։ Ինչ եմ ուզում շեշտեմ, որ մեր հավատքը հիմնված է պատմական դեպքի վրա, որ դա անուրանելի է, հնարավոր չի ուրանալ։ Գիտեք, այսօր 2000 տարի է, որ Քրիստոսի գերեզմանը դատարկ է, եւ եթե աշխարհը կարողանար փաստել, որ Քրիստոս իրականում հարություն չի առել, բայց երբեք չի կարողացել, եւ այսօր Քրիստոսի դատարկ գերեզմանը բոլոր նրանց համար, որ աչք ունեն, նշանավոր Քրիստոս հարություն առավ մեռելներից։ Եվ ավետարանը կապ է ստեղծում Քրիստոսի հարությունը ննջեցյալների հարության հետ։ Եթե Քրիստոս հարություն առավ,
ուրեմն ննջեցյալներն էլ հարություն կառնեն։ Եվ մենք գիտենք, որ Քրիստոս մեր ներից հարությունը առել, եւ դրա համար ննջեցյալներն էլ բոլորը հարություն կառնեն։ Բոլոր փիլիսոփաները, մարգարեները, հրաշագործները, քաղաքականները, թագավորները, բոլորը եկան եւ մահացին։ Ոչ ոք չկարողացավ մահին հաղթի, բայց Քրիստոս, քանի որ Աստված եւ Աստծո որդի է, ինքը մահին հաղթեց եւ ճանապարհ բացեց, որ բոլոր իրեն հավատացողները իրենք էլ մահին հաղթեն եւ իրեն հավիտենական կյանք ունենան իր հետ։ Ավետարան, այդպես որ բոլորս իմանում ենք, կոչվում է բարի լուր, եւ ամենակարևոր բարի լուրը, որ առաքյալները քարոզում էին, դա էր, որ Քրիստոս մեռելներից հարություն առավ։ Սա ամենամեծ մխիթարությունն է։ Գիտեք, այսօր աշխարհում մոտ 2.5 միլիարդ քրիստոնյաներ կան եւ տոնում են հարության տոնը, զատիկը, բայց դրանցից կարող է կեսը իրապես չեն հավատում, որ մեռելների հարություն կա։ Այսինքն մենք տոնում ենք զատիկը, բայց սկում ենք մեր ննջեցյալների համար այնպես, որ իրենք հարություն չեն առնի։ Հիշում ենք Հիսուսի հարությունը, տոնում ենք Հիսուսի հարությունը առանց հավատալով դրան։ Եվ սա ցույց է տալիս, որ ինչքան քրիստոնական աշխարհը քնի մեջ է եւ պետք է արթնանա։ Ուրեմն մենք էլ այսօր այս բարի լուրը պետք է տարածենք. Քրիստոս հարություն առավ մեռելներից, եւ մեր Աստվածը, որ մենք հետեւում ենք, պաշտում ենք, կենթանի Աստված է։ Դրա համար մենք կարող ենք վստահ լինենք, որ նա մեր աղոթներ լսում է, նա մեզ ներում է, նա մեզ սիրում է, նա տեսնում է մեր ցավերը, նա լսում է մեր աղոթները եւ հարմար ձեւին կպատասխանի։ Ավետարանը, ուրեմն, Քրիստոսի հարությունը եւ մեռելների հարությունը կոչում է կենթանի հույս եւ ճշմարիտ հույս։ Երբեմն մարդիկ իմանում են մի հոգի, որ մահանում է, հույս են տալիս, բայց իրանք էլ հավատք չունեն։ Հույս են տալիս, ասում են, այո, լավ կլինի, կարող է այսպես լինի, կարող է մի օր նորից ննջեցյալներ հարություն առնեն, բայց ավետարանը այդպես չի նայում։ Ավետարանը կոչում է ճշմարիտ հույս, մեծ հույս, որովհետև հիմնված է Քրիստոսի հարության վրա։ Ավետարանը Տիտոսին համակում ասում է, եթե ամբողջ աշխարհը սուտ ասի, Աստված սուտ չի ասի։ Եվ մենք վստահ ենք, որ Քրիստոս հարությունը առել, եւ նույն վստահությունը պետք է ունենանք, որ ննջեցյալներն էլ հարություն են առնելու։ Երբ մի հոգի մահանում է, եթե հիշեք Դավիթի որդին, որ իր մեղքի պատճառով մեռավ, եւ Դավիթը ապաշխարության շրջան ունեցավ, բայց Աստված չլսեց եւ պատժեց իրեն, հետո ինքը Դավիթը մի սիրուն խոսք ասավ, ասավ, որ նա մեր մոտ չի վերադառնա, բայց ես իր մոտ կգնամ։ Եվ իրականությունը դա է, որ մենք ենք միանալու իրենց, զինվորյալ եկեղեցին, որ նոր պետք է միանա հաղթական եկեղեցուն, մինչև այն սահմանված օրը, որ Տեր որոշեր, որ բոլորս իրար հետ Քրիստոսին պաշտենք և հավիտյան Քրիստոսի հետ լինենք։ Քրիստոս ասավ, ես եմ հարությունը և կյանքը, ով ինձ հավատա, երբեք չի մեռնի։ Սա շատ մեծ խոսք է, ով ինձ հավատա, երբեք չի մեռնի։ Որովհետև իմանում ենք, քրիստոնեության մեջ մահը վերջակետ չի, ստորակետ է, այսինքն շարունակվում է կյանքը դրանից հետո, մի նոր ձևով շարունակվում է։ Ինչու է Քրիստոս ասում, ով ինձ հավատա, երբեք չի մեռնի։ Որովհետև եթե մենք քրիստոնյա ենք, երբ որ մենք հաղորդություն ենք ստանում, երբ որ մենք մկրտվեր ենք, դրոշմվեր ենք, արդեն Սուրբ Հոգին մեր մեջ է բնակվում, արդեն Քրիստոս մեր մեջ է բնակվում, եւ եթե Քրիստոս եւ Սուրբ Հոգին մեր մեջ են բնակվում,
այնպես որ Քրիստոս ապրումը մենք էլ կապրենք։ Քրիստոս ասաց, որովհետև ես ապրում եմ, դուք էլ կապրեք։ Որովհետև իրականում մենք Քրիստոսի մեջ ենք եւ Քրիստոս մեր մեջ է։ Այսինքն մենք պետք է համոզում ունենանք։ Հիմա մենք առաջի դարվա եկեղեցու հաղթությունը ինչ է, ինչի մեջ է, շատ պատճառներ կան։ Երեք պատճառ ուզում եմ նշեմ։ Մեկ այդ, որ իրանք վստահ են Քրիստոսի հարությունից։ Երկու այդ, որ իրանք Սուրբ Հոգով լցված են։ Եվ երեք այդ, որ իրանք մահից չեն վախենում։ Իրանք երբ գցում են այդ երկերը, որ մենք հիմա երկում ենք, իրանք առյուսների առաջին Աստծուն փառաբանում։ Առաջի այրերի սուրբերից ասում է, թող որ իմ մարմինը առյուսները կտրտեն և թող դա նշխարք լինի եկեղեցու համար։ Ուրիշ հայրերից ասում է, եկեղեցու նահատակների արյունը եկեղեցու սերմը դարձավ։ Այն եկեղեցին, որ չի վախենում մահից, որովհետև տեսերը հարուցյալ փրկչին, որովհետև Սուրբ Հոգով լցված է, անպարտվելի է։ Եվ այսօր էլ եկեղեցին և մենք հավատացյալներս պետք է նույն հատկությունը ունենանք։ Քրիստոս ասաց, նույնպես ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, ոչ ոք չի կարող գա Հոր մոտ, բացի ոչ ինձանով։ Հիմա մենք այդ, որ մենք հավատանք Հիսուսը խաչվել է և հարությունը առել, շատ լավ է, բայց բավական չի, որովհետև հավատում ենք մի պատմական դեպքի։ Պետք է հավատանք, պետք է հավատքը անձնականացնենք, պետք է հավատանք, որ Քրիստոս իմ համար է խաչվել, իմ համար էլ, ոչ թե մենակ իմ համար էլ խաչվավ, իմ մեղքերի համար արյուն թափավ և իմ համար հարություն առավ։ Դա դառնում է փրկություն։ Եթե հավատանք, որ Քրիստոսը Աստված է, փրկիչ է, Տեր է, դա շատ բարի, բայց բավական չի, դա դինում է աստվածաբանություն։ Շատ մարդիկ համասարաներում ճանաչում են Աստծուն, բայց չեն հետևում Աստծուն։ Սատանայի մասին գրված է, որ Սատանան դողում է, բայց չի հնազանդվում Աստծուն։ Բայց երբ մենք ընդունենք, որ Հիսուսը իմ Աստվածը, իմ Տերը և իմ փրկիչն է, այն ժամանակ դա դառնում է փրկություն։ Քրիստոս Հովհաննեսի ավետարանում մահի բառի փոխարեն օգտվավ ննջել բառը։ Եվ այսօր մենք էլ դա ենք օգտվում, կոչում ենք ննջեցյալ։ Եթե հիշեք, թող բանի մասին, Եղիազարի մասին ասավ, որ մեր բարեկամը ննջել է, և աշակերտները ասան, եթե ննջել է, ուրեմն գնանք արթնացնենք իրեն։ Ասենքը Քրիստոս մահվան այդպես էր նայում։ Եվ մենք էլ պետք է նույն պարզ երեխի նման այդ հավատք ունենանք։ Այդպես որ մենք գիշերը ննջում ենք մեր սենյակում, մեր գարավաթի վրա առավոտելում ենք, մահվան ժամանակ մենք ննջում ենք մեր սենյակում, մեր կառավարտում, բայց ելում ենք երկնքում։ Սա պետք է մեր համոզումը լինի։ Ասում են, Աֆրիկայի քրիստոնյաները, երբ մի հոգի մահանում է, շատ հետաքրքիր արտահայտություն ունեն, ասում են, իրա նպատակին ասավ։ Նպատակը մահը չէ, նպատակը Աստված է։ Եվ իմանում եք, առաջի դարվա քրիստոնյաներ այնքան վստահություն ունին, Պողոս Առաքյալ ինչ է ասում, ասում է, չգիտեմ, ինքս ցանկանում եմ, որ գնամ, բայց իշահ ձեզ ցանկանում եմ մնամ։ Այսինքն իրանք մեծ ցանկություն ունին, որ շուտ գնային Աստծո մոտ, բայց միևնույն ժամանակ մենք պետք է իմանանք, որ այդքան որ Աստված մեզ կյանքը տալիս, պետք է ապրենք, թեպետ դժվարություններ ունենանք, հավատարմորեն ապրենք, ծառայենք, ազդեցիկ ձևով աշխարհի լույսը և աղ լինենք, միջև են սահմանված ժամանակը, որ Տերը մեզ կանչի իր մոտ, բայց պետք է հավատքով ընդունենք և հավատանք դրան։ Ուրեմն եկեղեցին
գիտենք, որ 7 խորհուրդներ ունին, այս 7 խորհուրդներից 4-ը խորհուրդներն են, որ անհրաժեշտ են ամեն ավատացյալի համար. Մեկ մկրտություն, մեկ դրոշմ և ապաշխարություններ և հաղորդություններ։ Եվ ամեն հավատացյալ, որ ուրեմն մկրտվերա և դրոշմվերա և միշտ ապաշխարության աղոտկով, հոսկը կարդալով, եկեղեցի մասնակցելով, հաղորդվելով և Սուրբ Հոգու լցվելով ապրում է, դա այն հավատացյալն է, որ Աստծո հետ հարաբերություն ունի և դա հարության օրը Քրիստոս իրեն հարություն գտա։ Եվ այդ հավատացյալը կարող է աշխարհի լույսը և աղը լինի, այդ հավատացյալը արթուն հավատացյալը։ Այսօր շատ հավատացյալներ իրենց լույսը մարել է, եթե հիշեք 10 կույսերի առաքիներ, շատերի լույսը մարել է, և մենք պետք է վերաքննենք մեր հոգևոր կյանքը աղոտկով, Աստծո խոսքով, ժողովների, եկեղեցի մասնակցելով, Սուրբ Հոգու հետ հաղորդվելով, նորից արթնացնենք և նորից վերականգնենք մեր ուխտը Աստծո հետ և չհոգնենք։ Հիմար մենք մի թշնամի ունենք, ուզում մեզ հուսադասնի, նա գող է և ստախոս, ուզում մեր հավատքը գողանա։ Հիմա դուք ստել լսում եք Աստծո խոսքը, Սերմնացանի առաքիներս ինչ ասում, ասում է, որ ոմանք մեկ-մեկ սերմերը գալիս այս սատանան գողանում է։ Եվ շատ պետք է զգուշ լինենք, որ այն ինչ որ լսում ենք, այն ինչ որ կարդում ենք, երբ եկեղեցի ենք գնում, երբ Աստծո խոսքն ենք կարդում, երբ աղոթում ենք, իրավունք տանք մեր մեջ պտուղ բերի, իրավունք չտանք սատանան գողանա մեզանից, որոշում կատարենք և փոխվեն մեր կյանքերը այն ուղղությամբ, որ Աստված կամենում է։ Քրիստոսի հարությունը այնքան կարևոր է եկեղեցուներս, որ ամեն կիրակի օր, այսինքն տիրոջ օր, հունարենում Kyrios, այսինքն Տեր, կիրակի, այսինքն տիրոջ օր, ամեն կիրակի եկեղեցին հիշում է Քրիստոսի հարության տոնը, ուրախության։ Եվ մեր պատարակները շատ ուրախության երկեր և բաներ ունի, փարաբանություններ ունի, որ երբեմն մարդիկ դրանք չգիտեն, փարաբանում են ուրախությամբ բարձրանանք դեպի խորանը, սա պատարակի սկիզբն է ասվում։ Ուրեմն եկեղեցին միշտ հիշում է Քրիստոսի հարությունը, և մենք էլ պետք է միշտ հիշենք և հիշեցնենք։ Այսօր աշխարհում 2/3 աշխարհում քրիստոնյա չեն, և քրիստոնյաների կեսն էլ կարող է իրենց հավատքը մարել է։ Ուրեմն մենք մեծ առաքելություն ունենք ամեն մեկս, որ ավետարանչություն անենք։ Եվ ավետարանչությունը ինչ է առաքյալների համար, ամենակարևոր բանը երկու բաներ, Քրիստոս փոխավ իմ կյանքս, երկու, Քրիստոս մահվան հաղթավ, Քրիստոս սիրում է ձեզ, ձեր համար մեռավ և ուրեմն հարություն առավ և նա կենդանի է։ Հիմնականում դա էր, այո, սա ավետարանչություն է, որ ամեն հավատացյալ կարող է անի, այո, բայց հետո, որ գալիս են եկեղեցի, հետո ուրիշ հոգևոր ուսուցումներ կա, որ հետո եկեղեցու կամ որևէ խումբի եղբարացության ավելի ավակ երեց եղբայրներ կամ քույրեր կարող են դրան փոխանցեն։ Ուրեմն մենք թե պարտականություն ունենք ավետարանչություն անենք անհավատներին, և թե ավետարանչություն անենք նրանց, որ ուրեմն քրիստոնյան անունով, բայց մոռացել են իրենց հավատքը։ Մի կարևոր բան էլ ուզում եմ ասեմ, ես այդպես որ ասամ, որ ամեն օր 170,000 մարդ մահանում է և միլիոնավոր մարդ ամեն օր սկավոր է դառնում։ Եվ մարդիկ երբեմն
տարիներ ապրում են անմխիթար վիճակում, չեն մխիթարվում։ Ժողովրդական խոսք կա, որ ասում են ժամանակը կմխիթարի, բայց ավետարան ասում է, որ Սուրբ Հոգին է մխիթարիչը։ Եվ Սուրբ Հոգին այն ժամանակը մխիթարում, որ մենք համագործակցենք իր հետ։ Սուրբ Հոգին մխիթարում է ավետարանի ճշմարտության միջոցով։ Երբ որ մարդիկ իրավունք են տալիս Սուրբ Հոգուն, որ մխիթարի, եւ այսօր շատ մարդիկ անմխիթար են, վստահ եմ մեր շրջակայքում այլ մարդիկ կան, եւ մենք այս առաքելություն ունենք, որ օգնենք իրենց, աղոթենք իրենց համար, որ իրենց աչքերը բացվի եւ Սուրբ Հոգու հետ հարաբերվեն եւ իրավունք տան, որ Սուրբ Հոգին իրենց մխիթարի։ Եկեղեցին նույնպես, ուրեմն, գիտեք, որ հոգեհանգիստ է բռնում բոլոր ննջեցյալների համար, բոլոր քրիստոնյաների համար, բոլոր մկրտվածների համար, և աղոթում է իրենց համար, որովհետև իման մենք միշտ կարիք ունենք Աստծո ողորմության, թե ողջերը, թե ննջեցյալները։ Կարևոր չի այդ անձնավորությունը ինչքան բարի է եղել, ինչքան սուրբ է եղել, բոլոր մարդիկ կարիք ունեն Աստծո ողորմության։ Եվ մենք թող այս աղոթքը միշտ մեր շղթների վրա լինի. Տեր Իսուս, ողորմիր մեզ, ողորմիր մեզ, ողորմիր մեր ընտանիքը, ողորմիր մեր ազգը, ողորմիր մեր եկեղեցին, ողորմիր մեր ննջեցյալներին։ Եվ Աստծու ողորմությունը խնդրենք, և որպեսզի արժանի լինենք ընդունելու ավիտենական կյանքը։ Այդ բաժինը, որ սկիզբը կարդացիմ, ասում էր, որ չեմ ուզում, Պողոս Առաքյալը, որ դուք անգիտակից լինեք։ Հինգ տակարանում ասում է, իմ ժողովուրդը չգիտենալու պատճառով կործանվեց։ Այսօրը դժբախտաբար շատ մարդիկ, որ եկեղեցի չեն գալիս, շատ մարդիկ, որ Աստծու հետ հարաբերություն չունեն, չգիտենալու պատճառով է։ Քրիստոս ասավ, առանց պատճառի ինձի ատում է։ Մի հոգու, որ իրանց համար մեռել է, մի հոգի, որ ուզում է իրանց ավիտենական կյանք տա, այսօր մարդիկ պատրաստ են հազարավոր գումարներ ծախսեն, քանի տարի իրանց կյանքը երկարվելու համար, իրենց հարազատի կյանքը երկարվելու համար, բայց Աստծո ձրի ավիտենական կյանքը, որ պարգևում է բոլորին, որ պետք է հավատքով ընդունեն, մերժում են, և դա չգիտանալու պատճառով է։ Բայց մենք որպես գիտակից զավակներ, նույնպես Աստված մեզանից սպասելիք ունի։ Ավետարան ասում է, ում շատ տրվեց, շատ էլ սպասվում է։ Եթե մենք այսօր այստեղ ենք և մեր բաներ ենք լսում, որ ուրիշները չեն լսացել, այն սպասելիքը, որ Աստված մեզանից ունի, ավելի բարձր նրանցից, որ այստեղ չեն։ Եվ մենք որպես գիտակից քրիստոնյաներ պետք է այս բարի լուրը, այս անմխիթար աշխարհին փոխանցենք, որ Քրիստոս հարություն առավ մեռելներից, իր մահով մահին հաղթավ, և իր կյանքով մեզ կյանք բարգևավ։